Բարև բոլորին, ձեր հետ եմ ես Անդրանիկը, մեր հետ է Դավիթն ու Հոպարը։ Բարև բոլորին։ Բարևի։ Բարև բոլորին։ Վերջ ժողովուրդ ջան, նայեք ես ինչքան ալմազ ունեմ, մեծ շնորհակալություն ենք ժողովուրդ ջան։ Հայտնում մեր աղբորը, որ մեզ ինքը դոնատար է ու մենք հանում ենք մեր սկառը։ Ինչպես տեսնում եք, հենց հիմա ժողովուրդ ջան, ես կարամ սկառը հենց այս բանով առնեմ 3740 ալմազով, բայց այտենց շատ թանգ է նստում, դրա համար եկեք ամենասկզբում այսպես անենք լուտբոքսներով, ժող այսպես առնում ենք մի վարկյան։ Առնում ենք ժող ջան, ուղիղ 40 հատ, իջացնենք 700 ալմազ ու գնաց 40 հատ։ Ոչ քիչ է տալի, 10-ը տվեց, նոր 9-ը լավ էլ տվեց, ի՞նչ է դժգոհում։ Եկեք հլը տենակ քանի հատ ժող վեկալենք 40 հատիչ, 409, 40 հատ եվ առնում ենք ու ոնց որ թե հանում ենք 6-րդ լևել, 7-րդ լևել։ Ախպեր, բայց մի անգամից մի 40 հատ։ Ժող ջան, նայեք, եկեք լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ժող ջան, եկեք հավաքենք 100 լայք, որպեսի դուրս կա հաջորդ վիդյոն ու գնաց, առնում ենք եվս 40 հատ, է, չուն է։ Արա չուն է։ 700 ալմազի չսնովի կարտիչ։ Որտից կարամ վերցում է դրանցից։ Չես կարամ։ Կարամ, այստեղ ոնց որ կարամ։ Հլը հել մտի գրիգի գրուպա, որ գրիգնը մեջ խոսա։ Չեմ կարա։ Գնա, հել իրանք կկանչես։ Լավ, հոպար մնա online, քեզ կկանչա։ Հեսա 700 ալմազով էս րանց են կառնում, այսինքն 700 ալմազով։ Վեր ժողովուրդ ջան, եւ հեսա հանում ենք 7 level մեր սկառը։ Հանում ենք 7 level մեր սկառը, հեսա գրիգի կարա բարևի, բարևի։ Բարևի գրիգ։ Բարև սաղին։ Վեր ժող ջան, ու հիմա հանում ենք, ժող, նայեք։ Lootbox, առաջեմ ուրակի, ըհը։ Ստեղ եւ վերջապես ու 40 հատ առնում ենք։ Իջացնում ենք 700 ալմազ ու գնաց։ Բացում ենք։ Մի հատ գրիգ, օքեյ։ Վերջ, որպես հերիքի, հերիքից 7 level սկար, 1153 ալմազը մնաց, 7 հատիկ է լավ է, գնոց, 7 level, արա դզեց առաջի անգամ, արա ես անում եմ 7 level, գիտեք մի հատ այսեն սկրինշոտ, հատիկ է լեմը չէ արա, չկա սկարը դու ես անում մանը, ուխ ես այնքն է, հելում ենք հիմա դնենք վրեն ժող, որ ես ինչ բոմբ սայթ արը իմ սայթ է, չկա իմ սայթի պես սայթ, էսի, ըհը, որ եմ աչ այդ ավնս, էսի կդնենք այսրա տեղը, հա էլի, վերջ, չէ, սրա տեղը չենք դնում, հոպ, դնում ենք այսրա տեղը, հոպ, հոպար, սկարինը վեգալում ենք, այսես բերում դնում սրա տեղը, վերջ, բոյանի վաղ սետի անում, նայք, հիմա նայք ստե արդեն, սկար, արա, արա ստե հելը, վաղ դզեց, լավ, եկեք հլը մտնենք ժողմատ պրանք անենք, ես բոմբան եմ մտածել, մտնում ենք, դնում ենք բոտ շորեր, մտնում ենք ընտրիներով կայբանը, մեր վրա խնդում են, մենք էմոցիա ենք անում ու իրանք լոմկա են մնում, դրա համար պետքը մի անգամ էս ապու շորեր ենք ընտրում, մտնենք ստեղ, իմանան պաստերը, � ըհը, շալվարս էլ եմ փոխում, մի հատ բոմժություն եմ այսպես դնում, ու վերջ, արեք էլ մտնեմ ձեր գրուպայ ես, վերջ, ժող ջան, հիմա մտնում ենք տրեներով կա, որ ուղակի ստեյորո, որես իչ լավնը, չկա սկարի նման ժող, ամենալավ էվալությանը սկարը, հանեց դրա համար ամենալավ էվալության գնաց իմ, կգակ այստեղ կմտնեց։ Անդոքի եթե կտե իմոցի կանարը։ Հա, սպասի, այսես մնամ թողգան վրես խնդան։ Կգակ վրես կխնդա կապ է, որ ուրիչներն է գան վրես խնդան։ Այնի որ վրես խնդան։ Անչան, արի մոտ ես։ Հրը թողթո հերու ամբ է հելա, դուք հերու գնացեք, դուք հերու գնացեք, գրիկ դու հերու գնա, գրիկ, աղպեր հելի դու հերու գնա, տենամ եթե հետը սնգերանումա բան չանըմ,
Ara, ten. Ara. E. Ara. Hiç yanım var lol. Ara hiç yanım var, esi çapış. Duracağım tane. Ara lave. Լավ, եկեք հենց մի անգամ եմ փորձենք, որ ուրիշ մարդիկ ընեն, ժող հիմա ստոպտա, մտնեմ։ Հա, լավ, ժող ջան, ասացի լկայնեք մի անգամ եմ մենակ մտնեմ, որ բոտեր ընեն, այդ բոտեր չէ՞, գրիգը հետս չլի, դե որ իրա սայթը տենում են, էլ ինձի մոռանում են, որ ասենք նորմալ հրաշքետ են։ Հիմա մի անգամ է ժող ջան, մտնում ենք, ես մեր դվոստոպին գցում ենք։ Կուլակի սկինն է վրա։ Արա կուլակի սկին կարա վրես, ամենալավը ու Ստել մարդ չկա, որ քո վրա լոլանի։ Եկեք այսպես սպարկենք, էլ որ լավ կողեր փորձվեց այս մարդը։ Ահա հեսա։ Այսօր այսօր հա բանի լավ շորեր հակածի վրա լոլ չեն ենե։ Արա կոպես բոտեր են մտելի։ Արա սա։ Հեն այն մի այն մի այն մեկի սայթը լավն է գնա։ Այդ դրա սայթը լավն է իրավիճ։ Լավ, հենց նայեք, շուտ ինչ ենք անում, մի քիչ ենք մնում։ Են մեկը լավ սայթով է գնա մոտը հենա։ Արա հենա լավ սայթով է գնա մոտը հենա։ Քելը քելը սկզբից այնպես օրը կենք անում։ Էլի արեք, թողում եթում են։ Լավ ժողովուրդ ջան, եկեք մի հատ հենենք, այսքանով այսքան է, ժողովուրդ ջան։ Շնորհակալ չենք հայտնում մեր աղբորից, որ մեզ դոնատ արեց ու մենք մեր սկառը հանեցինք 7 level։ Շատ շնորհակալություն, այսօրվա համար այսքան է, ցտեսություն եւ հաջողություն բոլորին։